Բացի այս տեսարանը, որ վայելում եք, էլ ինչով եք զբաղվում։ Բոստան բան ցանում ենք, անասնապահությամբ կովա, հորթա, զբաղվում ենք, մեկ-մեկ այսպես հավաքում ենք հարևաններով, նստում ենք, զրույց ենք անում, վեր ենք լուծում երկրի վիճակը։ Ինչ կանխատեսումներ եք անում, ինչ է սպասում ըստ ձեզ մեզ, Շիկահողին, Սյունիքին, Հայաստանին։ Իմ մտածելակերպով այսքան թույլություն անել չի կարելի։ Պիտի ուժեղ լինենք։ Պետք է ուժեղ լինել։ Գիտեք, թուրքը այնպիսի մի հատկություն ունի, որ նա երբեք չի զիջելու։ Մինչև դիմադրության չհանդիպի։ Ուրեմն մեր պապերն ասում են թուրքին պիտի ծեծես, որ քերի դառնաս։ Ինչի էին այդպես ասում։ Որովհետև փորձն է այդպես ցույց տվել։ Եթե մի քիչ թույլ էին ելնում, նրանք ճնշում էին, բայց եթե դիմադրության էին հանդիպում, հեռու էին մնում։ Ուժեղ կռիվներ գնում էին գյուղում, խփում էին գյուղին։ Բայց բալկոնը սա այդ ժամանակը տենց եղել էլ չեմ էլ կարողացել որ վերականգնեմ։ Երկու հատ սնարյադ, մի սնարյադ ստե ընկավ, մեկ ընդե ընկավ։ Ժողովուրդ փախում են գալիս է մեզ հետևի տունը որ կա, Ներքնահարկը ապահով է։ Այլ գալիս էին բոլորը ստեղ ծերերը, մեծերը։